Հարգելի հայրենակիցներ, ձեզ ողջունում է Մայր Հայաստան Դաշինքը։ Մենք Երևանի ավականո ընտրությանը մասնակցում ենք ամբողջական իշխանապետության ծրագրով։ Համոզված ենք, որ միայն ամբողջական իշխանապետությունը հնարավորություն կտա Հայաստանին ապահովել անվտանգություն և իրական խաղաղություն։ Հարգելի հայրենակիցներ, ձեր քվեն շատ կարևոր է։ Մի հավատացեք այն տարածված դուրերին, թե իբր Երևանի ավական ընտրության հարցը արդեն կանխորոշված է։ Ձեր քվեն կորոշի Հայաստանի ապագան։ Ընտրությունը մեծ չէ, պետք է ընտրեք խաղաղության ու պատերազմի միջև, անարգանքի ու արժանապատվության միջև, սրտի ու ճշմարտության միջև։ Հարգելի հայրենակիցներ, անպայման մասնակցեք ընտրություններին և ձեր քնեով կանխորոշեք Հայաստանի ու Արցախի ապագան։ Մենք համոզված ենք, որ Հայաստանի ու Արցախի անվտանգությունը ուղղակի կապված է Հայաստանում իշխանապետություն իրականացնելու հետ։ Հայաստանում իշխանապետությունը հնարավորություն կտա դուրս գալ Ալիև Փաշինյան համաձայնությունից, չճանաչել Արցախը Ադրբեջանի մաս և ապահովել անվտանգություն մեր արցախահայ 120,000 հայրենակիցների համար։ Մենք ձեզ կոչ ենք անում ակտիվորեն մասնակցել ընտրություններին և ձեր քվեով կանխորոշել մեր երկրի ելքը։ Իշխանապետություն Երևանում, իշխանապետություն Հայաստանում, միացին, որ փոխեն, միացին, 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 միացին։ Մենք շարունակում ենք հանդիպումները քաղաքացիների հետ, այցելում ենք բակեր, թաղամասեր և նրանց ենք ներկայացնում մեր ծրագրերը։ Արցախում տեղի ունեցածը ևս մեկ անգամ ապացուցում է, որ մեր օրակարգը միակ հստակ օրակարգն է, որով մենք ներկայացել ենք այս ընտրություններին, և իշխանությունները փորձում են շեղել, ասել, որ մենք կենցաղային ընտրությունների ենք մասնակցում, բայց մենք համոզված ենք, որ մեր քաղաքացիները շատ լավ պատկերացնում են Հայաստանի գլխավոր խնդիրները, շատ լավ հասկանում են, որ անվտանգությունը թիմ 1 հարցն է, և այդ անվտանգության ապահովման թիմ 1 նախապայմանը Նիկոլ Փաշինյանի իշխանությանը վերջ դնելն է։ Մենք այս ընտրություններին հենց այդ ծրագրով են մասնակցում ենք։ Երևանի և Հայաստանի բոլոր խնդիրների լուծումը հնարավոր է իշխանապետության միջոցով, ամենայն դեպս հնարավորություն կստեղծվի դրա համար, մենք շանս կստանանք, այլ ոչ թե խայտառակ ձևով կկորցնենք և մեր պետականությունը և մեր ժողովրդի և կկանգնենք նոր ցեղասպանության առաջ։ Մենք համոզված ենք, որ մեր քաղաքացիները շատ լավ կկալեն ու մեր այս ուղերձները, և 1 սեպտեմբերի 17-ից մեկնարկելու ենք այդ իշխանապետության գործընթացը։ Քաղաքացիների ողջունում ենք իրենց պատշգամբներից, և այդ ձնագնդի էֆեկտը մենք օրորի զգում ենք, մարդիկ միանում են, իրենց աջակցություն են հայտնում են ծրագրերին, շատ կարևոր է, որ իրենք ակտիվ մասնակցեն ընտրություններին և իրենց քվեով կանխորոշեն ընտրության ելքը մեր երկրի ճակատագիրը։ Thank you.
գերազանցություն համար 16-ը։ Միացիր, որ փոխենք հարգելի երազանցներ, սեպտեմբերի 17-ին տեղի Երևանի քաղաքական կոնտրիբյուցիոն, որը նաև Հայաստան բաշխի ինտեգրիտետի ծափարությունների քաղաքացիների ողջը Հայաստանի ուրախացի անվտանգության Միացիր, որ փոխենք հարգելի երևանցիներ, սեպտեմբերի 17-ին տեղի ունենա Երևանի ավականու ընտրություն, որը Մայր Հայաստան դաշինքը դիտարկում է որպես ամբողջական իշխանափոխության հնարավորություն։ Հայաստանի ու Արցախի անվտանգության գլխավոր երաշխիքն իշխանափոխությունն է։ Մայր Հայաստան դաշինքի առաջնորդն Անդրանիկ Թևանյանն է։ Մայր Հայաստան դաշինքը քվեաթերթիկում համար 14-ն է։ Միացիր, որ փոխենք։ Միացիր, որ փոխենք հարգելի երևանցիներ,
Սեպտեմբերի 17-ին տեղի ունենա Երևանի ավականու ընտրություն, որը Մայր Հայաստան դաշինքը դիտարկում է որպես ամբողջական իշխանափոխության հնարավորություն։ Հայաստանի ու Արցախի անվտանգության գլխավոր իրաշխիքն իշխանափոխությունն է։ Մայր Հայաստան դաշինքի առաջնորդ Անդրանիկ Թևանյանն է։ Մայր Հայաստան դաշինքը քվեաթերթիկում համար 14-ն է։ Միացիր, որ փոխենք։ Ժամը, քո պայքարի ժամը, որ ասես քո ոչն այս սրտերին, վերկաց կանգնիր, ձեռքը մաձիր, ու ասա այո հետ պայքարին, հայեր, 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 եկել է քո պահը, քո պայքարի պահը, որ անենք սիկոն այս չալիքին, վերկաց կանգնիր, Սեպտեմբերի 17-ին տեղի ունենա Երևանի ավականու ընտրություն, որը Մայր Հայաստան դաշինքը դիտարկում է որպես ամբողջական իշխանափոխության հնարավորություն։ Հայաստանի ու Արցախի անվտանգության գլխավոր իրաշխիքն իշխանափոխությունն է։ Մայր Հայաստան դաշինքի առաջնորդ Անդրանիկ Թևանյանը։ Մայր Հայաստան դաշինքը քվեաթերթիկում համար 14-ն է։ Միացիր, որ փոխենք։ Հարգելի հայրենակիցներ, ձեզ ողջունում է Մայր Հայաստան դաշինքը, ողջունենք մեր քաղաքացիներին ծափահարություններով, ողջունում ենք բոլորին, ժողովուրդ ջան, Երևանի ավականու ընտրությանը մասնակցում ենք ամբողջական իշխանափոխության ծրագրով, Եվ դուրս ենք շպրտում Նիկոլ Փաշինյանի իշխանությանը կառավարական կաբինետներից։ Հայաստանի ու Արցախի անվտանգության ապահովման գլխավոր երաշխիքը իշխանափոխությունն է, քանի որ միայն այդպես է հնարավոր մեր երկրի անվտանգության ապահովումը, Երևանի Երևան չդառնալը, Արցախահայության պաշտպանությունը և մեր երկրի անվտանգությունն ու արժանապատվությունը։ Սրանց բարոյական նկարագիրը հետևյալն է։ Փարիզի ու Ստրասբուրգի քաղաքապետերը հայտարարել են, որ անձամբ ուզում են հումանիտար վեր հասցնել Արցախի, իսկ քաղաքական դրածով ասում է, թե Արցախի անունը մի տվեք, մենք այստեղ կանալիզացիայի հարց ենք քննարկում, ընդ որում բայլ չենք կարողանում լուծել։ Մենք պետք է Երևանի ընտրությունը օգտագործենք մայրաքաղաքում իշխանափոխություն իրականացնելու և հետո Հայաստանում նույնը իրականացնելու համար։ Հայաստանի ու Արցախի անվտանգության ապահովումը բոլորի սուրբ պարտականությունն է։ Արցախը, Նիկոլ Փաշինյանը
Ալիևի հետ հանցավոր համաձայնության արդյունքում հանձնել է Ադրբեջանի ու պատճառ դարձել Արցախի պաշարմանը, պարտության ու անարժանապատվության դեմքը պետք է մաքրվի Հայաստանի վրայից և մենք կարողանանք անվտանգություն և իրական խաղաղություն ապահովել մեր երկրի համար, ապահովել մեր զինվորների կյանքը սահմաններին, ապահովել Արցախահայության իրավունքները, առաջին հերթին կյանքի իրավունքը։ Հարգելի հայրենակիցներ, մասնակցեք Երևանի ավականու ընտրությանը և ձեր քվեով վերջ դրեք Նիկոլի Ստի ու կեղծիքի իշխանությանը։ Մենք ձեզ կոչ ենք անում միանալ մեր ծրագրերին, միանալ մեր պայքարին և ապահովել իշխանապողություն։ Միացիր! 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 Եկեք ծափարություններով ողջունենք մեր քաղաքացիներին։ Հարգելիներս, մենք ձեր աջակցության կարիքն ունենք, մենք խնդրում ու պահանջում ենք ակտիվ մասնակցել ընտրություններին։ Հակային հանդիպումները շատ արդյունավետ են գնահատում, որովհետև մարդիկ շատ դեպքերում հնարավորություն չեն ունենում անձամբ մասնակցել նախընտրական արշավներին, հավաքներին, բայց այս դեպքում մենք ենք գալիս իրենց դուռը և ապահովում տեղեկատվության հասանելիությունը։ Մարդիկ ուղիղ շփվում են, ուղիղ լսում են, եթե հարցեր ունեն գալիս են։ Մենք էլ սիրով պատասխանում ենք և նրանց կոչ ենք անում միանալ մեր պայքարը։ Հայաստանի ու Արցախի անվտանգության գլխավոր իրաշխիքի նշանակությունն է։
Մայր Հայաստան դաշինքի առաջնորդ Մանդրանիկ Սևանյանն է։ Մայր Հայաստան դաշինքը Քրեատեկտիկուն համար 14-ն է։ Միացիր, որ փոխենք։ Ճակը սա էլ իրենց սիրած թեման է, որ ասում են մենք միայն քաղաքային թեմայով են փոխում, սա է քաղաքային թեման։ Ողջույն։ Վարգելի հայրենակիցներ, ձեզ ողջունում է Մայր Հայաստան դաշինքը։ Մենք մասնակցում ենք Երևանի ավականու ընտրությանը ամբողջական իշխանապողության ծրագրով։ Նիկոլ Փաշինյանը Ալիևի ու Էրդողանի կամակատարն է, և այդ կամակատարության արդյունքում Արցախը հանձնվել է պաշարման մեջ։ Նիկոլ Փաշինյանը խախտելով Հայաստանի սահմանադրությունը, ուրանալով Հայաստանի անկախության հռչակագիրը, ուրանալով իր իսկ նախընտրական ծրագիրը, Արցախը ճանաչել է Ադրբեջանի մաս։ Նրա իշխանությունն այլևս հանցավոր է և ապօրինի։ Այդ իշխանության հեռացումը բոլորիս պարտքն ու իրավունքն է և լավագույն հնարավորությունը վերջ դնելու այդ իշխանության կարող է տեղի ունենալ սեպտեմբերի 17-ին։ Մայր Հայաստան դաշինքը Քվեատեխնիկուն 14-րդն է և ակնկալում է ձեր աջակցությունը իշխանապողության հարցում։ Մենք պարտավորվում ենք ձեր քվեն ստանալու պես շարունակել Երևանի ընտրությունները, հասցնելով դրանք ամբողջական իշխանապողության ամբողջ Հայաստանի տարածքում։ Հարգելի հայրենակիցներ, մասնակցելով ընտրությանը դուք հնարավորություն եք ստանում ամբողջական իշխանապողություն իրականացնել։ Շատ ողջույն ենք մեր հայրիկին։ Ողջույն, ողջույն։ Դե բոլորս պայքարում ենք, որ մենք հաղթենք։ Իհարկե։ Չի կարելի թողել Բայց մենք ուժեղենք, մենք պետի հաղթենք, մենք արդարենք ամենակարևորը, արդարությունը պետի հաղթեն, հետ մեր չորս սրանք տապանեցին, և պետք է մեկը լինի, մի խում, մի մասը, որ գիտակի մասանալ, ոնց որ դուք ասնեք, որ կա մի հետ հասարդրույթի մասնակ, եմ կգապա, մեր խնդիրը, էտ նայա, որ կամ դեսները կերկիրը, մի թողենք, դա չի կարը թողել է, չեմ ասկանում, ոնց կարը երեշ
համ դերել որ դա իշխի որ դիտի բաց փոցանվածն է այո այո ին փոցանելա է բայց ին փոցանելա երկիր բայց ին դերը ոչ մի վրա է սայան ոչ մի վրա չի փոխություն իրականացնել Հայաստանում եւ վերջապես Հայաստանի ճակատից մաքրել խայտառակության ու անարժանապատվության խարանը, որը մեր երկրի վրա է բերել Նիկոլ Փաշինյանի անփառունակ խունտան։ Ապրեք! Միացեք! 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 Հարգելի հայրենակիցներ, Երևանի ավագ հանրությանը մասնակցելով եւ ԿՊԱ-ական խունտային իշխանությունից զրկելով դուք հնարավորություն ունեք ստանալ ապահովել ամբողջական իշխանապողություն Հայաստանում։ Երևանի բարոյական նկարագիրը պետք է փոխվի, Երևանի կառավարումը պետք է փոխվի, որպեսզի մենք հնարավորություն ստանանք փոփոխություն իրականացնել ամբողջ Հայաստանում։ Եթե օտար երկրի մայրաքաղաքի քաղաքապետերը հայտարարում են, որ պատրաստ են հումանիտար դեր հասցնել Արցախի, իսկ Հայաստանի ջրածո քաղաքապետի քերնածոն իշխանական խումբայի քերնածոն Արցախի անունը լսելիս քառնվում է իրար, ապա սրանց բարոյական նկարագիրը արդեն պարզ է, սրանց պետք է վռնդել իշխանական կաբինետներից եւ ապահովել անվտանգություն Հայաստանի ու Արցախի համար։ Հարգելի հայրենակիցներ, իշխանապողությունը հնարավորություն կտա անվտանգություն ու իրական խաղաղություն ապահովել մեր երկրի համար։ Մեր կարգախոսն է միացին, որ փոխենք այս խայտառակությանը, փոխենք այս պարտության խորհրդանիշին եւ ապահովենք իրական ապտանակ ու խաղաղություն Հայաստանի համար։ Սիրելի հայրենակիցներ, մենք ներկայացնում ենք Հայ Հայաստան Դաշնութը քվեարկել տիպում 14 արդի ներդրումով է կանոն անպայման մասնակցել ընտրությունների, չմասնակցելով դուք անուղղակիորեն ձայն եք տալու գործող իշխանությունների, ուզեք թե չուզեք։
մենք միաձեռնություն համար 14 ենք Դաշնակի առաջնորդի անդամ Թեմանյանը, մենք առաջարկում ենք ամբողջական իշխանապետություն, մենք ողջ որոշում ենք Երևանի տարբեր վարչական շրջաններում եւ արձանագրում ենք գայցից տարբեր ողջույններ, սակայն ամեն հայտնի է բան եւ ամբողջ Երևանում եւ ամբողջ հանրապետությունում այս իշխանությունների օրոք մենք ունեցել ենք A. Տարածքային կորուստներ, B. Զոհեր և G. Գերիներ։ Իսկ այս իշխանությունների շագերտավոր ձեռքբերումներն են խաղաղորդության շեշտակի թվի աջ օնլայն կազինոներով, թմրավորության հայտարար ծավալներ և հայրենիքի կորուստ, լքտյություն, անտարբերություն և ստախոսություն։ Հիմա ինչտեղ որոշենք, մենք առաջնորդվում ենք սոր քաղաքի վերաբերող խնդիրներով, թե մեկը միշտ վերջ ենք դնում այս հայտարար դարաշրջանին։ Մայր Հայաստան Դաշինքը ձեզ առաջարկում է կոնկրետ քաղաքական այլընտրանք, ինչպես նաև երեկային մեկիսներ, ձեզ կայցել են տարբեր քաղաքական ուժեր, կան են տարբեր հետաքրքիր և գրավիչ առաջարկներ, որոնք իմ թերթերի մասը լինեն քաղաքի կյանքը բարելավելու։ Սուգիչ հարցերը հետևյալն են։ Դուք ինչ տեսակ ունեք 20 թվականի պատերազմի և երկրի վարչապետի պատասխանատվության մասին։ Մյուսը, դուք ինչ տեսակ ունեք Արցախը Ադրբեջան տարածելու հողոց իշխանությունների տեսակետի և որքանով եք պայքարը պատրաստ դուքալ որտով հարցապետի են պայքարի։ Այդ երկու հարցի պատասխանների ձեզ համար շատ բան բաց կլինի։ Մենք առաջարկում ենք քաղաքական գլոբալ փոփոխություններ 14 մայր Հայաստան Դաշի։ Սիրելի ժողովուրդ, ես քաղաքացիություն վերապատերազմում ցավոք փոքրի միջազգային զարգին։ Ես այժմ դուրս եմ եկել փողոց, որ նույն ճակատագրին շարժանանան ձեր զավակները։ Այս տրիկաները երկրական ազգին այդ անիծյալ թարիշը, ասում են, որ իրանք ինքնին սիրո և խաղաղության համար, սակայն 20 թվականին դարանում սպանդի ենթադրեցին մեր ոգեղենի։ Այդ հետև մեր ասեցին վերան պատերազմը և ընդհանրապես մեր գիշերում մենք ունեցանք 300 ծառայող հետ։ Բայց ասեմ ձեզ, որ մինչ օրը նրանք այդպես էլ չեն հրատարակում մեր զոհերի, մեր ապրեկորացների, մեր գերիների ամբողջական ցուցակները։ Ավելին ասեմ, ես 14 ամիս որոնում էի որդուս, նրան հետ կորացել։ Իսկ այդ ընթացքում այս տրիկաները պարկերի մեջ որպես ահ, մեր երեխաների մաս ուժերը փոշիացնում էին։ Սա մոռանալ չի կարելի։ Եթե սա մոռանաք և ուրանաք մեր զավակների, ապա դա կարող է նաև կրկնվել ձեր զավակների հետ։ Այսօր այս տրիկան արդեն խոսում է անկախության հռչակագիրը խմբագրելու մասին։ Դա նշանակում է, որ նա վերջնականապես պետք է գործանի Արցախը, Հայաստանը, ինչպես ասում է, պիտի հանձնի անկլավները, Սյունիքը և Երևանը դարձնի քաղաքպետություն։ Սակայն դա քաղաքպետություն չի լինելու, դա լինելու է ռեզերվացիա, ժամանակավոր ռեզերվացիա։ Ասեմ նաև, որ այսօր դրանք խոսում են Թուրքիայի վերադարձի մասին, և այսօր այդ բազմահազար շինթուրքությունները, որ բաժանում են աջուձախ, և այս սարսափելի շինարարությունը, որ իրականացնում են, հենց այդ նպատակով է։ Ուրեմն խնդրում եմ ժողովուրդ, սթափվեք և միացեք մեր պայքարին, մի դիտարկենք այս ընտրությունները որպես ավականու ընտրություն։ Սա մեր գոյության կռիվն է, սա մեր ավարայրի ճակատամարտն է։ Անտարբեր մի մնացեք մեր ցավի, քանի որ դա նաև ձեր ցավն է, իմ զավակը նաև ձեր զավակն է։ Նա զոհվել է, որ դուք ապրեք, որ ձեր զավակները ապրեն, մի ուրացեք նրանց այդ անմեղ արյունը և վերջապես մասնակցեք ավականու ընտրություններին, և մենք միասին կմաքրենք Երևանը։ Իսկ եթե մաքրենք Երևանը,
որտեղ ամենամեծ բնակչությունն է եւ բոլոր մեր պետական կառույցներն են, որոնք զարգացել են այս խոտայ կողմից, ապա հավատացեք, որ կմաքրենք ու կփրկենք դա Հայաստան ու Արցախը, այսօր մեր արցախցի եւ կարմիր ու քույրերը, մեր զավակները սովամահության մեջ են, իսկ մենք այստեղ զվարճանում ենք, բայց շատ կարճ ժամանակ հետո նույնը լինելու է նաեւ Երևանում, եկեք շտապենք, թույլ չտանք, որ մենք էլ հայտնվենք նույն վիճակում, միացեք, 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 ընտրենք Մայր Հայաստան Կաշիքին, մենք համար 14-ը, սեպտեմբերի 17-ին, տվեք ձեր ձայնը Մայր Հայաստանին, հանուն ձեր կյանքի իրավունքին. Այսինքն, թուրքը անցնելու է մեր վրայով, մեր տներով։ Այդ իսկ
այդպիսի տեսքի, որը հարիր է հայի, հայ մարդու, հայ զավակների, եւ վերջ են դնելու անարդարությունների, որը ունեցել ենք մենք այս տարիների ընթացքում, վերջ են դնելու սրտի, վերջ են դնելու խաբեբայությանը, եւ այդպիսի բռուցք են ցույց տալու, թշնամուն կո թշնամի ընդհանրապես, չկարողանա միկրոֆոն կատարի մեր նկատմամբ. Եվ դա մենք հնարավորություն ունենք իրականացնելու, դառնալով մեկ բրուց, մայր Հայաստան դաշինքը հենց այդ մեկ բրուցն է։ Հայերի երևանցիներ, սեպտեմբերի 17-ին մասնակցեք հավաքանիս ընտրությունների և ձեր քվեով, ձեր ձեր սնյուր գերծիքի վրա հիմնված Նիկոլական իշխանությանը։ Մայր Հայաստանը հանձնարու է ամբողջական իշխանափոխություն իրականացնելու և մեր երկիրը պարտության խարանից ազատելու հարցում։ Մասնակցենք և օժանդակենք մեր ծրագրերի։ Այժմ եկեք բարձր ծափահարություններով մեր քաղաքացիներին ողջունենք, ովքեր հետևում են մեզ իրենցներին, և կոչանենք նրանց անպայման մասնակցել ընտրությանը։ Շնորհակալ ենք, սիրելի ժողովուրդ, այդ Արցախի դրոշը ապրեք, որ կախել ենք այդ տեղից։ Միացիք, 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 միացիք։ Հարգելի քաղաքացիներ, սիրելի ընկերներ, այսօրվա մեր հանդիպումների իհարկե մենք շարունակենք, բայց ուղիղ եթերը այս պահին ավարտում ենք, կհանդիպենք, շարունակենք մեր քննարկումները, հանդիպումները, շփումները, ձնագնդիկը պետք է օր-օրի ավելացնել, օր-օրի ավելացնել, և մի բան էլ, սեպտեմբերի 2-ին անպայման մասնակցեք Արցախին նվիրված հանրահավաքին, ազատության հրապարակում ժամը 18:00-ին, սեպտեմբերի 2-ին 18:00-ին, որը սպասում ենք ազատության հրապարակում, առայժմ։